Без вас Украина будет самотней. Ուկրաինայի առաջնորդն այսօր գրքին հորդորել է Եվրամիության նարագացված կարգով քննարկել իր երկրի անդամակցության հարցը։ Այս անգամ Զելենսկին այս մասին խոսել է Եվրախորհրդարանի հատուկ նիստում, որտեղ պատգամավորները նրան ողջունել են երկարատև ծափահարություններով։ Вчора 16 детей загинуло. 3-16 երեխա է մահացել եւ նորից Պուտինը կասի, որ սա ինչ որ օպերացիա է։ Որտեղ են աշխատում այդ երեխաները, ինչ տանկեր են վարում։ Може вони в танках їздять. 16 дітей ти вбив. Մենք ունենք շատ մոտիվացված ժողովուրդ, պայքարում ենք մեր իրավունքների ազատության կյանքի համար։ Մենք պայքարում ենք Եվրոպայի իրավահավասար անդամներ լինելու համար։ Մեզ հետ Եվրամիությունը ավելի ուժեղ կլինի, մենք ապացուցենք մեր ուժը, ապացուցեք, որ մեզ հետ եք, ապացուցեք, որ եվրոպացի եք։ Ուկրաինան 6-րդ օրն է դիմադրում է ռուսական բանակին, որն այսօր արդեն սկսել է բացահայտ սպառնալ մայրաքաղաքի բնակիչներին։ Ժամեր առաջ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը կոչ արել բոլոր նրանց, ովքեր ապրում են Կիևում, վերահերարցակվող հանգույցների կողքին լքել իրենց տները։ Պաշտպանության նախարարն էլ հայտարարել է, թե ռուսական բանակը կշարունակի հատուկ ռազմական գործողությունը մինչև իր առջև դրված նպատակներին հասնելը։ Այս հայտարարություններից առաջ ռուսական բանակը հարվածներ էր հասցրել Խարկովին, որոնց հետևանքով ըստ ուկրաինական կողմի առնվազն 10 մարդ է զոհվել։ Խարկովի հարվածներից հետո Զելենսկին այսօր Մոսկվային մեղադրել է ահաբեկչության մեջ Ռուսաստանը, որակել ահաբեկիչ պետություն։ Ճգնաժամը բանակցություններով հարթելու փորձերն առայժմ արդյունք չեն տալիս։ 3 Բելարուսի տարածքում շուրջ 5 ժամ տևած հանդիպմանը կողմերը որևէ համաձայնության չէին եկել, պայմանավորվել են միայն երկրորդ փուլի մասին։ Ըստ ռուսական աղբյուրների, այն կարող է կայանալ վաղը, իսկ մինչ այդ կատաղի մարտերը Ուկրաինայի տարածքում, այդ թվում մայրաքաղաքի մրցակայքում շարունակվում են։ Ռազմական վերլուծաբանները շեշտում են, ինչքան երկար տևի պատերազմը, այնքան կոշտ միջոցների կդիմի ռուսական բանակը, մինչդեռ միջազգային հանրությունն արդեն խոսում է ռազմական հանցագործություն մասին։ Միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Քարիմ Խանը նախորդ գիշեր ասել է, թե որոշել է հնարավորինս շուտ սկսել Ուկրաինայում իրավիճակի հետաքննությունը։ Նրա խոսքով հարցի նախնական ուսումնասիրությունից հետո ինքը եզրակացրել է, որ կան ողջամիտ հիմքեր ենթադրյալ ռազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների վերաբերյալ հետաքննություն սկսելու համար։ Զուգահեռ ընդարձակվում են պատժամիջոցները Ռուսաստանի դեմ։ 3 նաև Ճապոնիան է միացել Արևմտյան երկրներին, պատժամիջոցներ կիրառելով անձամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի, արտգործնախարար Լավրովի, պաշտպանության նախարար Շոյգուի, գլխավոր շտաբի պետ Գերասիմովի, անվտանգության խորհրդի քարտուղար Պատրուշևի և անվտանգության խորհրդի փոխնախագահ Մեդվեդևի նկատմամբ պատժամիջոցների։ Ցուցակում ընդգրկվել են նաև 49 կազմակերպություններ, այդ թվում Դաշնային անվտանգության ծառայությունը, Խոյը, Միգը, Ռոստեկը և Ռուսաստանի կենտրոնական բանկը։ Նախորդին էլ Եվրամիությունը ընդարձակեց սև ցուցակը, պատժամիջոցների ցուցակում ավելացան 26 ռուսաստանցի, այդ թվում Պուտինի մամուլի քարտուղար Պեսկովը և միլիարդատերերի մի մեծ խումբ, ինչպես նաև լրագրող Ռաման Բաբայանը և կինոռեժիսոր Տիգրան Քյոսայանը։ Կրմի խոսնակն այսօր լրագրողներին ասել է, թե իրեն չի մտահոգում այն փաստը, որ հայտնվել է Արևմուտքի պատժամիջոցների ցուցակում, եթե Արևմուտքը կարծում է, թե պատժամիջոցները կարող են ստիպել մեզ փոխել դիրքորոշումը, ապա դա տեղի չի ունենա, մեզանից ոչ ոք չի փոխի մեր հետևողական դիրքորոշումն, ասել է Պեսկովը, հավելելով, թե դրանցից և ոչ մեկը ակտիվներ ու հաշիվներ դրսում չունի։ Ումինչ Ուկրաինայի տարածքում ընթանում են թեժ ռազմական գործողությունները և մյուս կողմից սեղմվում է օղակը Ռուսաստանի շուրջ, պաշտոնական Մոսկվան շարունակում է պահանջներ ներկայացնել։ Ռուսաստանի արտգործնախարարն այսօր հայտարարել է, թե Արևմուտքը պետք է հրաժարվի նախկին խորհրդային միության երկրների տարածքում ռազմական օբյեկտներ ստեղծելուց, հավելելով, թե Ռուսաստանի համար անընդունելի է, որ ԱՄՆ-ն միջուկային զենք տեղակայի Եվրոպայում։ Давно пора вернуть американское ядерное оружие домой. Ժամանակն է այդ զենքը տուն տանել, ասել է Լավրովը, կոչանելով հրաժարվել Եվրոպայում միջին և փոքր հեռահարության հրթիռներից։ Միաժամանակ նա ընդգծել է, թե սեփական միջուկային զենք ձեռքբերելու Կիևի ծրագրերը վտանգավոր են։ Նրա խոսքով Ռուսաստանը ձեռնարկում է բոլոր հնարավոր միջոցները, որպեսզի դա տեղի չունենա։ Արձագանքելով Կրեմ
Կրեմլի ռետորաբանությանը դաշնային հերոստանգերությունները շարունակում են ռազմատենչ քարոշչությունը ուկրաինացիներին մեղադրելով ֆաշիզմի մեջ։ 3-3-ը օրինակ Կրեմլի խոսափողը համարվող Դմիտրի Կիսելյովը մանրամասն պատմել է, թե ինչ միջուկային զենք ունի Ռուսաստանը եւ ինչ կարող է անել այդ զենքը Միացյալ Նահանգների ու ՆԱՏՕ-ի հետ։ Всего наши подлодки способны выпустить более полутысячи ядерных боеголовок. Մեր սուզանավերը կարող են արձակել 500 միջուկային մարտական գլխիկ, ինչը կոչնչացնի Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ի բոլոր երկրները, այն սկզբունքով, որ մեր ինչին է պետք աշխարհը, եթե չի լինելու Ռուսաստանը։ Зачем нам мир, если в нём не будет России? Ռուսաստանի թոփ ռոպագանդիստը նաև հավելել է, թե Ռուսաստանը այսօր ամենահզոր միջուկային գերտերությունն է աշխարհում։ Ավելի վաղ երկրի նախագահը հրամայել է ռուսական բանակի զսպման ուժերը բերել մարտական հերթապահության հատուկ ռեժիմի։ Приказываю министру обороны и начальнику генерального штаба перевести силы сдерживания российской армии в особый режим несения боевого дежурства.